Մենք միության անդամներով որոշել ենք, որ շարունակելու ենք մեր պայքարը, շարունակելու ենք աշխատել, տուգանվել, այդ ուգանքները դատական կարգով բողոքարկել եւ ինչու՞ չէ հավաքներ անել, որպեսզի ուշադրություն գրավենք։ Նարգիլե սրճարան բարերը կանգնած են փակման վտանգի առջև հակածխախոտային օրենքի պատճառով, բայց նախընտրում են պայքարել։ Մարտի 15-ից ուժի մեջ կմտնի բաց եւ փակ տարածքներում, սրճարաններում եւ այլ վայրերում բոլոր տեսակի ծխախոտային արտադրատեսակների օգտագործման արգելքը։ Նախագիծն ընդունվել էր դեռ 2020-ին, բիզնեսին 2 տարի ժամանակ էին տվել, որ ներդրումները հետ բերեն ու փոխեն գործնայության ոլորտը։ Նարգիլեի գործարար համագործակցության միություն հասարակական կազմակերպության ղեկավար Ժորափանոցյանի խոսքով, սակայն այդ ժամկետը բավարար չեղավ։ Կազմակերպությանն ընդհանակցում է 2 տասնյակ ընկերություն, որոնք մասնագիտացած են այս դաշտում։ Բայց այս 2 տարվա ընթացքում, ինչպես հիշում եք, պատերազմը եւ COVID-ը շատ ծանր ազդեցություն ունեցավ ընդհանուր առմամբ հանրային սննդի ոլորտի վրա եւ ներդրում հետ բերելու մասին խոսք չկար, հա, դերևս այդ ընթացքում մի հատ էլ մինուս գնալով փորձել ենք պահպանել այն, ինչ որ ունենք։ Ժորափանոսյանն ասում է, իրենք մարտի 1-ից ցեղաներից կհեռացնեն մոխրամաններն ու թույլ չեն տա մարդկանց ծխախոտ օգտագործել բարում, սակայն դեմ են նարգիլեների կտրուկ արգելքին։ Ուսումնասիրել են նաև միջազգային փորձն ու համոզվել, որ այլ երկրներում, այդ թվում Հարևան Վրաստանում, առավել մեղմ մոտեցում են որդի գրել։ Ռուսաստանում և Կանադայում նարգիլե սրճարանները գործում են լիցենզիայով առանց խոհանոցի։ Մեծ Բրիտանիայում լիցենզիան բաց ու կիսափակ տարածքների համար է, նույնը Գերմանիայում։ Միացյալ Արաբական Էմիրություններում նարգիլեն թույլատրվում է միայն բացօթյա տարածքներում, եղանակն է բարենպաստ։ Վրաստանում 2 տարի առաջ էր հենց մեր օրենքը ընդունելուց առաջ, նմանատիպ օրենք ընդունեցին, 6-7 ամիս հետո գիտակցեցին իրենց սխալը և ուղեցին, և հիմա այնտեղ նարգիլե ակումները լիցենզավորված տարբերակով շարունակում են աշխատել, չնայած որ հակածխախոտային օրենքը գործում է։ Գիտեմ, որ Վրաստանում, ասենք, բաց տարածքներում թույլատրված էլ ծխելի օգտագործումը, իմ փորձը կարող եմ ասել, որ դա ահավոր էր, անտանելի էր, եթե գնում ես փողոցում և փողոցում ենթարկվում ես հենց այդ ազդեցությանը։ Առողջապահության նախարարությունից էլ հայտնում են, որ իրենք ընտրել են կանխարգելման քաղաքականությունը, ուստի չեն պայքարում կոնկրետ ծխախոտային արտադրատեսակի կամ օգտագործողի դեմ, այլ փորձում են նվազագույնի հասցնել վնասակար ազդեցությունը, արգելելով բոլորի օգտագործումը բաց և փակ տարածքներում։ Մասնագիտացված սրահներում այդ ազդեցությունը կրկնակի է։ 2 տասնյակից ավելի սրճարան ու բարերի միավորմամբ ստեղծված հասարակական կազմակերպությունը նաև սեփական առաջարկություններն է ներկայացրել։ Մեր առաջարկությունները նարգիլեի ակումբների համար սահմանեն լիցենզիա, անհավասար մրցակցային պայմաններից խուսափելու համար մենք պատրաստ ենք հրաժարվել մեր խոհանոցից, մենք պարտավորվում ենք 18 տարին չլրացած անչափահաս մարդկանց ներս չթողնել նույնիսկ։ Առողջապահության նախարարության հանրային առողջության բաժնի գլխավոր կազմակերպիչ Մարիա Մնացականյանի խոսքով, նարգիլե օգտագործողն իրեն ավելի շատ վնաս է տալիս, գտնվելով նման կետում, անկախ օդափոխման համակարգի առկայությունից։ Այդ տեսանկյունից նախարարության համար ընդունելի չեն տնտեսվարողների առաջարկները։ Եվ առողջապահական տեսակետից, այո, դա շատ սխալ բան է, նմանատիպ օբյեկտ ունենալը, հա, որտեղ որ կուտակում է, ծխի կուտակում է, որտեղ որ ենթարկվում են ազդեցությանը, համ աշխատողները, համ օգտագործողները նույն եւ իրենց հյուրերը։ Առողջապահության նախարարության տվյալներով ավելի քան 5500 հայաստանցի ամեն տարի մահանում է ծխախոտի պատճառով, որը կազմում է երկրում բոլոր մահերի գրեթե 20%-ը։ Ծխախոտի ծախսերը Հայաստանում տարեկան կազմում են 273 միլիարդ դրամ։